հայ մարդու համար գերակապի դիլինի իր տղայի մեջ ասպետականություն, ազնվականություն, զորություն, տղամարդկություն, առնականություն դաստիարակելը։ Կարելի է ասել, որ որոշ ուժեր օգտվելով առիթից ազգայինի ներքո են փորձում հանդես գալ, որքանով է վտանգավոր այս ամենը։ Ազգայնականների դաստիարակությունը պետք, ոչ ազգայնամոլական, բայց ազգային դաստիարակություն։ Ռաֆու և Թումանյանի Չարենցի և Սևակի վրա հիմնված Ռաֆայել Պատկանյանի ազգային դաստիարակության, որ եթե շատ փող ունես, բայց չես ծառայում ազգիս, թքել եմ քո և քո փողի վրա։ Փլվել է տաճարը ներսում, մեր հոգևոր երևույթն է փլվել։ Ես բախտ եմ ունեցել մեկ անգամ ձեր խմբի հետ Սյունիք գնալու և ճանապարհին տեսել եմ, թե դուք ինչպես եք ամեն վայրում կանգնում և ինչ մեծ սիրով եք ձեր սաներին պատմում, ներկայացնում ամենը, այսինքն մեծ նշանակություն եք տալիս ինքնաճանաչողությանը։ Արդյոք ձեր գաղափարապես այդքան ուժեղ լինելը չէ հիմքում դրված, որ Կարինը այսքան մեծ հաջողություն ունեցավ։ Բանակը հոգե փոխելու, գաղափարական դարձնելու, որևէ մի քայլ չանել և ասել խաղաղության բանակ եմ կառուցում։ Մենք իսկապես պետականությունը կորցնելու լուրջ վտանգի տակ ենք, շատերը չեն հավատում, չեն պատկերացնում, որ կարող է… Ես կարող եմ վախենալու բան ասեմ, ինձ համար առանձնապես դա մտահոգիչ, ինչ կամ մտահոգիչ է ինքնությունը կորցնելու փաստը։ Հիմա շատ ավելի մեծ ոտնձգություն կա ինքնությունը ոչնչացնելու։ Այսուհետ պիտի դաստիարակվի իրական հայը, որը որ չի լռելու ոչ մի բանի առջև, բարձրաձայնելու է այն բոլոր թերացումների և պայքարելու է այն բոլոր թերացումների դեմ, որը որ առկա է մեր կյանքում։ Այսօրվա մեր հյուրն է Գագիկ Գինոսյանը։ Բարև ձեզ, պարոն Գինոսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, մեր բոլոր այն հաղորդաշարերը, որոնց առաջին հյուրը դուք եք եղել, մեզ համար շատ հաջողված են։ Շնորհակալություն։ Երեսուն մեկ հարցազրույց Գագիկ Գինոսյանի մասնակցությամբ ելակետ լրատվական գործակալության ազգային գույներ և հազարան բլբուլ հաղորդաշարերում, որը վարում է ելակետի գլխավոր խմբագիր Անուշ Զոհրաբյանը։ Գագիկ Մարտիրոսի Գինոսյանը Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ էր, ազգագրական պարերի մասնագետ, Կարին ավանդական երգի պարի խմբի հիմնադիր և ղեկավար։ Ազատամարտիկ, ազգային գաղափարախոսություն կրող Գինոսյան հայի ներդրումը մեծ է սերունդների ինքնաճանաչողության հարցում։ Գագիկ Գինոսյանի նվիրումի շնորհիվ ազգային պարերը վերածնվեցին և մեծ ճանաչում ունեցան։ Նա ուսուցիչն էր մի քանի սերունդների, որոնց ծանոթացրեց հայրենիքի ամեն մասնիկի հետ։ Գնաց ուսուցիչը, անվանի հայը, որի ուսուցանած պարերը ոչ միայն պետք է թնդան հայրենիքում, այլ բոլոր այն տեղերում, որտեղ հայ է ապրում։